կողմը ուղիղ դիտարկման տակ է վերցրել Ստեփանակերտը, Հին Շեն, Մեծ Շեն և մի քանի այլ գյուղերի հետ կապող գրունտային ճանապարհը։ Ադրբեջանը սա բացատրում է իբր թե Հայաստանից Լեռնային Ղարաբաղ ռազմական բեռների և անձնակազմի տեղափոխումներով։ Սա բացարձակապես իրականությանը չհամապատասխանող տեղեկատվություն է։ Բայց եթե միայն այսպես լիներ, գուցե խնդիրը արժանի չլիներ հատուկ ուշադրության։ Ռազմական փոխադրումների մասին տեղեկատվությունը պրոպագանդիստական սուտ է, որի նպատակը հնարավոր էսկալացիայի լեգիտիմություն ստեղծելն է։ Հարկ եմ համարում նորից կրկնել, որ Հայաստանը դեպի Լեռնային Ղարաբաղ ռազմական փոխադրումներ չի իրականացնում, Հայաստանը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Այս փաստը ստուգելու համար Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք առաքելություն ուղարկելու առաջարկը հիշեցնեմ, Ադրբեջանն ինքն է մերժել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած քառակողմ հանդիպման ժամանակ։ Բայց այդ առաջարկը ուժի մեջ է և կարծում եմ միջազգային մակարդակում այս հարցը վերջնականապես պարզաբանելու կարիք կա և դրա միջոցը Լաչինի միջանց և Լեռնային Ղարաբաղ փաստահավաք խումբ գործուղելն է։ Իսկ որ Լեռնային Ղարաբաղում գործում է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակ, հանրահայտ փաստ է։ Այդ բանակի գոյությունն ու գործունեությունը պարզաբանվում է մի բանով։ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայությանը ցեղասպանության ենթարկելու ակնհայտ նախապատրաստություններ է տեսնում։ Լաչինի միջանցքը փակ է արդեն 100 օրից ավել, Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումն ու էներգամատակարարումը դադարեցված են, Լեռնային Ղարաբաղում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող քաղաքացիները և գյուղատնտեսական տեխնիկան պարբերաբար գնդակոծվում են ադրբեջանական զինուժի կողմից, Ադրբեջանի ագրեսիվ ռետորաբանությունը շարունակվում է։ Եվ մենք պիտի հետևականորեն շարունակենք միջազգային հանրությանը իրազեկել այդ մասին և աշխատենք միջազգային համապատասխան մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, Լաչինի միջանցքի հետ կապված հաջորդ զարգացումը կապված է երթուղու փոփոխության հետ։ Ինչպես տեղյակ եք, 2022 թվականի օգոստոսին Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի իշխանությունների միջև կայացած համաձայնության արդյունքում Լաչինի միջանցքի երթուղին փոխվեց նոր ճանապարհի գործարկմամբ։ Բայց քանի որ Լաչինի միջանցքը Հայաստանի Հանրապետությանը կապող ճանապարհը ամբողջությամբ պատրաստ չէր, գործարկվեց ժամանակավոր երթուղի, որը մուտք էր գործում Հայաստանի Հանրապետության տարած կորնիձորի կամրջով, ապա նորից Ադրբեջանի տարածք, ապա նորից Հայաստանի Հանրապետության տարածք։ Ձեռքբերված պայմանավորվածության համաձայն այդ երթուղին պետք է գործեր մինչև 2023 թվականի ապրիլի 1-ը։ Նախորդին մենք տեղեկացրել ենք ադրբեջանական կողմին, որ համաձայն պայմանավորվածության Կորնիձորի կամրջից հետո ճանապարհը շարունակվելու է միայն Հայաստանի տարածքով և որ Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը ստանձնելու են այդ հատվածում Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանությունը։ Ընդգծեմ, որ սահմանապահ զորքերը տեղակայվելու են Հայաստանի Հանրապետության պետական սահմանին այն նույն դիրքերում, որտեղ մինչև օրս պաշտպանության նախարարության ստորաբաժանումներն էին տեղակայված։ Պիտի արձանագրեմ, որ քիչ առաջ ադրբեջանական լրահոսում հայտնվեցին տեղեկություններ, որոնք փորձ են անում տեղի ունեցածը ներկայացնել որպես մի հերթական բլոկբաստեր, կներեք այս բառի համար։ Այս մոտեցումը առնվազն կառուցողական չէ։ Կրկնում եմ, որ հայկական դիրքերի որևէ փոփոխություն այս ամենի արդյունքում տեղի չի ունեցել, այն տարբերությամբ, որ մենք մտադիրենք խնդրո առարկա հատվածի պահպանությունը ի տարբերություն նախկինի իրականացնել սահմանապահ զորքերի միջոցով։ Այսինքն փոփոխությունը, որ տեղի է ունենում, հետևյալն է. Նույն դիրքերից Հայաստանի Հանրապետության պետական սահմանի երկայնքով պաշտպանության նախարարության ստորաբաժանումները դուրս են գալու ըստ պլանի և նրանց փոխարեն տեղակայվելու են սահմանապահ զորքերի ստորաբաժանումներ։ Մենք այդ առաջարկը նույն առաջարկով հանդես ենք եկել նաև Ադրբեջանին, որպեսզի նույնը տեղի ունենա Ադրբեջանի կողմից։ Հույս ունեմ, որ այս գործընթացը տեղի կունենա առանց սադրանքների։
Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, իհեճուկս բոլոր դժվարությունների Հայաստանի Հանրապետության կառավարությունը անհոգնել վերահաստատում է իր համատարմությունը խաղաղության օրակարգին։ Մենք հույս ունենք, որ առաջկայում կոնկրետ տեղաշարժեր կլինեն, ինչպես Ստեփանակերտ Բաքու, այնպես էլ Հայաստան-Ադրբեջան բանակցային ձևաչափերում։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է նման աշխատանքի և հույս ունենք, որ Ստեփանակերտ Բաքու ձևաչափում նման տրամադրվածություն կլինի թե Բաքվի, թե Ստեփանակերտի կողմից։ Հասկանալի է իհարկե, որ այս համատեքստում միջազգային պատշաճ մեխանիզմների և երաշխիքների գործարկումը չափազանց կարևոր է։ Շնորհակալություն, այժմ առաջարկում եմ անցնել կառավարության այսօրվա իսկ ավելի կոնկրետ 2023 թվականի մարտի 30-ի հերթական նիստի օրակարգին։ Օրակարգի վերաբերյալ առաջարկություններ և դիտողություններ կան, չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը,